Ողջույն ընկերներ, ես Սամն եմ, ով իր տեսանյութերում խոսում է ամենատարբեր մարկային կյանքերի մասին ու բարձրաձայնում է այնպիսի թեմաներ, որոնք հուզում են հենց մեզ սովորական սպառողներին։ Ովքեր ինձ չեն ճանաչում, այս վիդեո հոլովակից հետո հաստատ ավելի շատ մարդիկ կսկսեն ճանաչել։ Լրագրողներից սիրում է Արուսիկ Տիգրանյանին եւ այս տեսանյութը նայելուց հետո ավելի եմ ոգևորվել ու իմ մեջի փոքրիկ իշխանին արթնացրել եմ, որ խոսեմ Վիոլա ջրի հետ սպառողների 90%-ի, եթե ոչ 99%-ի փոխարեն։ Հարգելի Վիոլա ջուր, եթե ձեզ ջուր անհրաժեշտ լինի, կարող եք դիմել սովորական սպառողներիս, որովհետև մենք ունենք ջրի այն պաշարը ու գիտենք, որ օրվա տարբեր ժամերին կարա ջուրը ուղղակի անջատվի։ Այն կարգի կարա անջատվի ջուրը, օրինակ, եթե մենք ծորակը բացենք ջուր խմելու նպատակով, կարա բաժակը կիսատ կամ ուղղակի փրփրոտ գլխով մնանք ցնցողի տակ, որտեղ ջուրը կարա պատահական անջատվի։ Դե հասկանում եմ, նորմալ է, հնարավոր է, որ դուք մտածում եք, մենք կարող ենք դուրսը շոգ եղանակը օգտվենք ցայտաղբյուրներից կամ բասեյններից, լողավազաններից կարող ենք օգտվենք, ընդունում ենք, լավ, այդ փաստը ենթադրենք, բայց խնդրում եմ ձմռանը նման իրավիճակներ չստեղծեք մարդկանց համար, որովհետև ցայտաղբյուրների ջուրը սառն է լինում այդ ժամանակ ու անհարմար կլինի այդ ցուրտ եղանակին դուրսը լվացվելը։ Բոլորիդ լավ օր եմ մաղթում, հետևեք իմ տեսանյութին, իսկ Արուսիկ Տիգրանյանին շնորհակալություն այս տեսանյութի համար և ինձ ավելի ոգևորելու համար։ Լավ եղեք։